Համոզված եմ, որ բոլորը ծանոթ եք, ես ուզում եմ ձեզ հիշեցնել մեկ հետաքրքիր հանգամանք, մարտի 16-ին Միացյալ Նահանգների համանախագահ Ջեյմս Ուորլիքը Թվիտերի իր էջում գրեց, որ չնայած Միացյալ Նահանգները չեն կարող ընդունել Ուկրաինայում Ռուսաստանի գործողությունները, այնուամենայնիվ կա համագործակցության դաշտ և դա Արցախի հակամարտության կարգավորումն է։ Այև, այն ժամանակ ինչ-որ հույսեր արտացան, որ Եվրոպայի արևելքում, հատկապես Ուկրաինայում և նաև մերձավոր արևելքում սրված ռուս-ամերիկյան հակամարտությունը կարող շնչացնել մեր տարածաշրջանը և այստեղ այդ ռազմավարական կարևոր խնդիրը, այսինքն կայունությունը Հարավային Կովկասում և նաև տարածաշրջանի կանխատեսելիությունը, որպես առաջնահերթություն կմնա երկու պետությունների համար և հակամարտության խնդիր այս տարածաշրջանում չի լինի։ Ինչ իմ կարծիքով հենց երկու օր արված Միացյալ Նահանգների համանախագահի հետարությամբ չեզոքացվեց կարծես թե այս իրավիճակը և ակնհայտ է, որ Միացյալ Նահանգները փորձում են Հարավային Կովկասում առաջատար քաղաքական դիրքեր ձեռքբերել և փորձեն այստեղ գործընթացները ուղղորդել Միացյալ Նահանգների համար ձեռնտու հունով։ Խոսքը իմ կարծիքով առաջի հերթին վերաբերում է ոչ այնքան հակամարտության կարգավորման, ինչքան տարածաշրջան միջազգային խաղապահ զորքեր բերելու հնարավորության, այսինքն Միացյալ Նահանգները փորձում են աշխարհակաղակական հակամարտության վերսկսման պարագայում այդ ճակատը ավելի լայնացնել և ներգրավել այստեղ Ռուսաստանի շուրջը գտնվող գրեթե բոլոր տարածաշրջանները։ Միջին Ասիայում այս հակամարտությունը նոր չէ, վերջին մի քանի տարի ընթացքում մրցակցությունը արևելք արևմուտքից իսկապես իրականացվում էր Միջին Ասիայում, փաստացի Եվրոպայի, արևելյան Եվրոպայի զարգացումները մոտավորապես 1 տարվա պատմություն են և Կովկասը, որը դիտարկում է որպես հնարավոր մի վայր, որտեղ կարելի է դարձյալ նեղել կամ ինչ-որ կերպ դուրս մղել Ռուսաստանին այստեղից և մոնոպոլիան քաղաքական վերահսկողության Ռուսաստանի վերացնել։ Միացյալ Նահանգները աշխատելու են իմ կարծիքով բավական ակտիվ, ոչ միայն կոնկրետ Հարավային Կովկասի պետությունների հետ, այլ նաև փորձելու են ներգրավել ինչու ոչ նաև Իրանը, մենք տեսնում ենք, որ վերջի շրջանում բանակցային շփումները Միացյալ Նահանգների և Իրանի միջև բավական ակտիվացել են, և այստեղ նույնպես Միացյալ Նահանգները ունեն ինչ-որ մանևրելու կամ Իրանին մերձավոր արևելքում ինչ-որ զիջումների փոխարեն նաև Կովկասում նոր խնդիրներ առաջարկելու կամ նոր ֆունկցիաներ Իրանին զիջելու հնարավորություն ունեն, ի հակակշիռ իհարկե ռուսական աշխարհակաղակական հեգեմոնիայի մեր տարածաշրջանում։ Այև այս կոնտեքստում, բոլոր այս ներկայացված պատկերի կոնտեքստում, ես կարծում եմ, որ Ջեյմս Ուորլիքի հայտարարությունը ընդամենը ստարտն էր աշխարհակաղակական նոր մրցակցության մեր տարածաշրջանում։ Նա քիչ է կապված զուտ հայ-ադրբեջանական հակամարտության հետ, ուղղակի սա այն, այսպես ասած, գործելու հնարավորություն ընձեռնող դաշտն է, Արցախյան հակամարտության մասին է խոսքը, որը թույլ կտա ավելի ակտիվացնել գործընթացները Հարավային Կովկասում և նաև ավելի զգալի դարձնել Միացյալ Նահանգների ներկայությունը մեր տարածաշրջանում։ Իհարկե նորություն չեն, դա մադրիդյան սկզբունքների հրապարակված հայտնի 6 կետերն են, ինչ-որ խմբագրությամբ, այսինքն այնտեղ կետեր կան, որտեղ օրինակ մադրիդյան սկզբունքները թույլ էին տալիս բանակցել Ադրբեջանի կազմում մնացած Շահումյանի շրջանի համար, Մարտակերտի շրջանի մի մասի համար, այստեղ Ուորլիքը այլ ձևակերպում է օգտագործում, ասում է Ադրբեջանի կողմից չվերահսկվող տարածքներում անցկացվող, այսինքն փորձում է այս տարածքները դուրս բերել։ Ես դրա համար եմ ասում, որ Ուորլիքի հայտարարությունը այնքան չի վերաբերում հայ-ադրբեջանական հակամարտությանը, որքան աշխարհակաղակական մրցակցության վերսկսման Հարավային Կովկասում։ Դա որպես առիթ են օգտագործում։ Այո, 6 կետերը բավական հակասական են և այդ հակասությունն է պատճառը, որ անցած 2 տասնամյակների ընթացքում փաստացի բանակցային գործընթացը ընդհանրապես տեղից առաջ չշարժվեց, հա, և որևէ անվտանգության երաշխիքներ չավելացան, չգիտեմ, քաղաքական համաձայնություն ձեռք բերելու հնարավորություններ չստեղծվեցին և շարունակել շրջանառության մեջ պահել այդ 6 կետերը, միանց հակասող 6 կետերը, հա, բոլորը հասկանում են, որ սա քաղաքական լուծման չի կարող բերել։ Եվ չգիտեմ, եթե ծանոթ եք արտգործ նախարար Էդվարդ Նալբանդյանի պատասխանին, որը իմ կարծիքով զգուշավոր անհամաձայնություն էր ընդամենը, ինչու զգուշավոր չեմ հասկանում, հա, կարելի էր նման իրավիճակում շատ ավելի միանշանակ հայտարարություններով հերքել նրանց առաջարկները, բայց բոլոր դեպքերում անհամաձայնություն էր դա, և տեսնում ենք, որ
պատասխանից Նալբանդյանի տեսնում ենք, որ տրամաբանությունը այդ կետերի մոտեցմանը չի փոխվել։ Այ ընդհանուր առմամբ համաձայն ենք, բայց դետալները անիրագործելի են։ Հա, եւ անիրագործելի մի քանի պատճառներով։ Նախ անվտանգության երաշխիքներ, որը մեկը չի կարող տալ ավելի լավ, քան կա այսօր, երկրորդ Արցախը բանակցային կողմ տեսնելու Ադրբեջանի ցանկության իսպառ բացակայությունն է։ Հա, չգիտեմ, Ադրբեջանի քաղաքականությունը վերջի տարիներին իրականացնող, որը լիովին հակասում է այդ առաջարկված կետերին, հա, ճշտամտության քարոշություն, չգիտեմ, դիվերսիան իրականացում, դիպուկահարների արկայություն, սահմանում պետությունների հետ եւ այլն, այսինքն դետալների մեջ հակասությունները ընդհանուր առմամբ բերում են այդ կետերի իրագործելու անհնարելության։ Եվ սա լավ հասկանալով հայկական դիվանագիտությունը անդադար ցույց է տալիս ընդհանուր համաձայնություն, բայց թակարդը, այսպես ասած, պատրաստ է, որ ցանկացած պահի պարզապես ձերբերված ցանկացած պայմանավորություն կարող է չի դարձվել, ինչպես դա տարիներ շարունակ արվել է Ադրբեջանի կողմից։ Դրա համար ես Որնիկի հայտարարությունը այս փուլում իսկապես դիտարկում եմ ոչ թե զուտ Արցախի հակամարտության լուսման կարգավորման, այլ լրացուցիչ ակտիվության կետեր ստեղծելու այս քաղաքականության մեջ, ընդ որում ասեմ, որ եթե հետևել եք Միացյալ Նահանգների վերլուծական կենտրոններում հրապարակող նյութերին, ապա դրա անհրաժեշտության մասին արդեն բավական վաղուց խոսում է, որ պետք է գիտակցել, որ աշխարհակահաղական մրցակցությունը վերակենդանացել է, հա, նոր շունչ է ստացել, և հետևաբար քաղաքական գործընթացների տրամաբանությունը պետք է լինի հենց այդ աշխարհակահաղական մրցակցության իրականության լույսի ներքո։ Իհարկե առաջին հերթին դա պատերազմի վերսկսման հնարավորությունն է։ Այսինքն, եթե հակամարտող կողմերից մեկը հստակ դիրքորոշում է բռնում ներդրումը, եթե միջնորդներից մեկը հստակ դիրքորոշում է արտահայտում հակամարտող կողմերից մեկի հանդեպ, բնականաբար մյուսը պաշտպանելու է նրանց հակառակորդներին, հա, եւ այստեղ արդեն լարվածության ավելացումը, թեկուզ նույն Ուկրաինայում, թեկուզ նույն Սիրիայում բերելու են, որ Ռուսաստան եւ Միացյալ Նահանգները տարածաշրջանային իրենց դաշնակիցներին հրահրեն ավելի եւ ավելի կտրուկ գործողությունների, եւ փաստացի մի երաշխիք պատերազմի չվերսկսման, հա, այդ հրադադար ռեժիմ պահպանման մեկ երաշխիքը միջազգային ճնշումը անհետանում է, այսինքն մի գործոն անվտանգությունը պահող պակասում է, ինչը բնականաբար ավելի հնարավոր է դարձնում պատերազմի վերսկսումը։ Այսինքն կարելի ասել, ավելի մոտեցել ենք մենք պատերազմի վերսկսմանը։ Իմ հայտարարությամբ իհարկե ոչ, բայց մեր հարագից տարածաշրջաններում զարգացումները այո նման հնարավորություն են ստեղծում։ Ամեն ինչ իսկապես կախված կլինի նրանից, թե ինչ հանգուցալուծում կլինի Ուկրաինայում, առաջին հերթին Ուկրաինայում, եւ հետո նաեւ Մերձավոր Արևելքում ինչպիսի պայմանավորվածություններ կամ ինչ պայմանների վրա կլինի Միացյալ Նահանգների եւ Իրանի հաշտությունը Մերձավոր Արևելքում։ Իրականում արտաքին գործոնները այսօր իսկապես մեծ նշանակություն ունեն եւ մեծապես ազդում են բանակցային գործընթացի վրա։ Այսինքն մի բան հստակ գիտակցենք, հա, քանի դեռ Հարավային Կովկասը դուրս էր աշխարհական մրցակցության գոտուց, ամեն ինչ կարծես վերահսկելի եւ կանխատեսելի էր։ Այն պահից սկսած հենց Հարավային Կովկասը դառնում է այդ արճակատման շրջանում է հայտնվում, հա, այդ աշխարհական իմաստով, բնականաբար ցանկացած ցանկացած զարգացում արդեն սպասելի է դառնում, որոնք տեսնում ենք, որ զարգացումների տեմպերն է բավական փոխվել են տարածաշրջանում, ամեն ինչ արագ է տեղի ունենում։ Անույն ուկրաինական ճգնաժամը, եթե անցյալ տարվա նոյեմբերին որևէ մեկը չէր կարող կանխատեսել դեպքերի մասին, ապա ընդամենը 2-3 ամսվա ընթացքում փաստացի Եվրոպայի կենտրոնում գտնվող ահռելի տարածքով եւ բնակչությամբ մեծ պետություն բաժանվեց 2 մասի եւ քաղաքացիական պատերազմ այսօրին։